Կերամ ամառացին մնալով հավատարիմ ավանդույթներին շարունակում է շրջագայել աշխարհով։ Այս անգամ մեր հանգրվանը 7 թմբի վրա գտնվող Ռոմն է, ռոմեական հավաքածու։ Դիզայներների խումբը ստեղծել է իսկական գեղագիտական հաճույք պատճառող հավաքածու։ Համեցեք տեսնել եւ կատարել ժամանակի թելադրած ընտրություն։ Կերամ ամառացի այս տարի բոլոր ճանապարհները տանում են Ռոմ։ Եմ ներդրել ես նախագծի մեջ ու ամեն անգամ սպասել եմ, երբ եմ նորից բեմ դուրս գալու, հերթական պարը պարելու։ Եզրափակիչ փուլում հայտնվել է Մարիան եւ Սանդուխտը։ Այն ինչ որ կատարվում էր բեմում, դուք արդեն տեսաք, իսկ ինչ էր կատարվում կուլիսների ետևում, հենց հիմա կդիտենք։ Любите за то,
Пробачте, якщо я щось кажу на вірменській мові не так. Пробачте, бо я виросла не на цій країні. Пробачте. Я хочу покращити свою... Підожди, Петрос, підожди. Мар'яє Петрос! Գրավինթունում հաշված րոպեների ընթացքում Արմանաստղիկ գրավատում մենք աշխատում ենք ժամայինից 21-ը 7 օրան ընդմեջ նույնիսկ տոներին Գրավը վերադարձվում է գրավի պատվերից հետո մի քանի ժամվա ընթացքում Արմանաստղիկ արագ լուծում ձեր ֆինանսական խնդիրներին Հասցե քաղաք Արտաշատ օգոստոսի 23-41-ա հարկային տեսչության շենքի դիմաց մենք չենք պայքարում, մեր երկու զույգի մեջ չկա այդ պայքարը։ Այսինքն Մարիան էլ Սանդուխն էլ, ստեղ իմ հաղորդի հարցը բնավ չի։ Մարիան Սանդուխը բոլորին հայտնի է, որ ընկերուներ են շատ մոտ, ինձ չի թվում, որ իրանք պայքարեն իրար հետ։ Իրանք երևի հաճույք են ստանում, իրար հետ համատեղ նույն պարկետի վրա պարելով, նույն պարերը պարելով, չգիտեմ, երևի իրանց երազանքը հետ է եղել, ի սկզբանե, որտեղ Մարիան ինձ ասաց, որ ուզում ես պարզապես Սանդուխի հետ հայտնվի ֆինալում։ Իր երազանքը ի կատար։ Եթե երազանքներդ կատարվում են, ինչ ես երազում այս պահին։ Ինչ ասեմ, հիմա այս պահին Սանդուխտս է վեմին, ուզում եմ, որ շատ լավ պարի այս պարը, ես տեղ հետևելու եմ, ուդը ջուժայց զնյո կուլակի, ուդաչի իմ։ Այսօրվա վերջին ժամանակակից պարով ինչ բաց հայտեցիր Մարիայի մեջ քեզ համար։ Բան չեմ բացահայտել, ես ամեն անգամ եմ բացահայտել, ուղղակի իր մեջ մի բան բացահայտվեց, որ շատ խորն է, ինքը կարա պարով խոսի ու շատ բան հասկանան, ես ավելի շատ կհասկանամ, ճիշտ ասած, կամ մնացածը, որովհետև ամեն պահ կողքն եմ պարապմունքի ժամանակ ու այդ էմոցիան, որը այսօր ինքը պարից ցույց տվեց, շատ խորն է, շատ, ես գովելի է շատ։ Եթե ժամանակը հետ տաս, ինչ մասնագիտություն կընտրեիր։ Ես միանշանակ ուզում եմ ասեմ, որ ես պարի կգնայի։ Ես շատ ափսոսում եմ, որ փոքր ժամանակ չեմ գնացել պարի, դե խնդիրներ կային, որոնց պատճառով ես չէի կարող ուղղակի ինձ տենց դասավորին իմ դակը, դա։ Բայց շատ մեծ հաճույքով ես կշարունակեի պարը, որտեվ հիմա անգամ սկզբի գալաներին այդքան չէի զգում, հիմա արդեն սկսում եմ զգալ, իհարկե կարող եմ նշեմ են, որ կարող ինչ-որ ուրախ պարերը այդքան չէ, հա, ինչքան տխուր պարերը, իմնա, ես զգում եմ դա։ Ու, ուշում, տենց, մերսի։ Մալադա, կոմպլետուման մալադա, կմկա մամեր սողթելը սուղեղ, հեկել մլես է սրավեք, Mon désespoir, je suis malade. C'est ça, je suis malade. Tu m'as coupé de tous mes chants. Tu m'as vidé de tous mes mots. Et j'ai le cœur complètement malade. Ce n'est la barricade. T'entends, je suis malade. Միանշանակ փայլում պարեր, փայլում բեմադրություններ, խոնարհում եմ ձեր առաջ, պաչում եմ ձեր ձեռքը, բայց… Մալադեց։ Սանդուխտ և Հարութ, բրավո։ Սանդուխտ և Հարութ։
Այս անգամ էլ փայլուն 10-ը, շնորհավորում եմ եւս մեկ անգամ։ Հարգելի հերոսադիտողներ, ես գիտեմ, որ դուք ուզում եք քվյարկել, բայց չեք կարող, դիմացեք մինչև հաջորդ գալահամերգ։ Գրիշա։ Շնորհակալություն Անի։ Ես նախագիծը ինձ տվեց մեծ փորձ։ Ես միշտ երազել եմ բարել, հա, ու ինձ սենց հնարավորություն է, հա, տրվել, ու ես շատ ուրախ եմ, ու ուսով եմ, ինչ ուսով եմ, հա, բովջում, ու ես շատ ուրախ եմ, հետո ավելի ուշ եմ, հետո ես շատ, շատ ուրախ եմ, որ ձերք բերեցի, հա, լավ ընկերներ, լավ ընկերներ, ուղղակի ես գիտեք ինչ, ուզում եմ գնամ հետ Ռուսաստան, բայց ամենա ցավոտ էնա, որ ես ստեղ կթողեմ իմ ընկերներիս, իմ շատ սիրելի, ոտ, դա։ Diamonds. Новое имя Mitsubishi. Три диамонта. Մարիա, հետևելով աղջիկների պահրին, ինչպես ես գնահատում իրենց պարը, ինչ ես զգում, երբ նրանք պարում են և ոչ թե միասին բեմում եք։ Ամեն րոպեն, ամեն վայրկյան, ամենակնթարթը իրենց հետ հավասար պարում եմ, ապրում եմ, վերապրում եմ, զգում եմ ամեն ինչ, հպարտանում եմ իրենցով, շատ, շատ, շատ ուրախ եմ, որ իմ, ես արդեն քանի, 12 գալայա, 24 երեխա ունեմ ես արդեն, 24-ի ավել, քանի որ մի քանի համերգներին ավել եմ պարել, չգիտեմ, շատ ուրախ եմ, որ հենց իրենք երկուսով են եզրափակչում ու երկուսի համար հավասար տխրելու եմ, երկուսի համար հավասար ուրախանալու եմ ու հպարտեմ իրենցով իրենք կան։ Այսօր այսքանը, կհանդիպենք 4-7-ին նույն ժամին, նույն տեղում։ Այսքանը, հաջողություն։